Buhçin, görcelin hacı uçun, haçerem poğuta, haç mi görç mınaç kanakeruma meyat mıtnenk, zerre et mi kiçel kanakeru kusun nasirenk, septemberi yerkusuna, es busabanakan aygin, 4-5 apakas u mot 34 astichana. Ստեղ կարծում եմ ամեն ինչ ծանոթ է. Ովքեր նայում են միշտ Հիմա մենք ուղիղ գնանք Ես աստեղել են մի հատ կառուցում Քաղաքին վարձացրել են Են դեպի Զեյթունա Ռուբինյանց փողոց Ես մենք գնանք դեպի Քանաքեռ Yatıp City en doğası. Այ եթե ճիշտ եմ հասկացել բուղարեմ որ հանդիպեցինք Ռուբենի հետ այս շենքի շինարարությունն էր ինքը վարում պոլիկլինիկա պետք է առներ այս երաշտական դպրոցը Ստեղ միտեղ ես կանգնեմ գործով հետո կշարունակենք Եկեք ես շրջադարձ անեմ այնտեղ հովին կանգնենք էլ ես կողմ արևոտա համել մեկա գործային կողմնա Գործերը ավարտեցի Այս փողոցը կոչվում է Զաքարիա Սարկավագի Կամ Զաքարիա Քանաքերցիա Այնտեղ երաշտական դպրոցը մնաց Իսկ այս մասում սենց Առանձնատների թաղամասը Գոյացել Ու մի հատ գնանք այն կողմը, այնտեղ հետաքրքիր ցուցանակ է, հլը փորձենք մտնել այդ թաղամասը ուսումնասիրել։ Ես մի թեթև եղա, բայց հիմա իրար հետ գնանք մի հատ։ Էն ի՞նչ է այնտեղ դրած։ Հլը մի հատ մոտենանք։ Չնայած արևի տակ է դրած։ Հա, ինչ-որ սենց Ծառի հետաքիր շատ կտորներ են։ Սրանց քայտի քանդակա գործա պետք։ Երևակայությունով մի բան կառուցի, չէ՞։ Կառուցի չէ սարքի։ Ես էլ պոպոկի ծառ, են էլ պոպոկ։ Այստեղ էլ սենց տուն Են էլ առանձնատները Այնտեղ մի հատ ցուցանակ կար, մի հատ մոտենանք Հեսա նայեք ինչ է գրած Հասրացյան ու տարբեր ինչ-որ համարներ հասցեների
Բայց հասրացան փողոց ուրիշտեղ կա, չէ՞։ Դե մի հատ հլը գնանք, տնանք այդ ինչը կատարվում այդ արևոտ թաղամասում։ Հա, ես աստեղ էլ տարածք ա վաճառում, հենց ես տարածքն ա, հա, երևի ես ա ուղա տարածք, նենց որ մեր քանակերցիները կարան գնեն, գնացինք, լավ լուրջ պարիսպներ են իհարկե։ Ինչի մեքենայով չեկա, ես էլ չհասկացա, ճիշտն ասած, ես պարիսպը շարունակվում ա։ Այն կողմ էլ ա շարունակվում, այն կողմ չեմ գնա, հողոտ ա։ Մենք էլ եկանք այն մի կողմից, ասենց համարներ են, հա, պաստորեն, ես աստեղի լաշին հարություն գնում, ըստեղ աշկիս իմ ճամփորդությունը ավարտվեց։ Մի կողմ էլ ա փողոց, երևի ասֆալտ են, արդեն շեբին էլ լցրած ա, ստեղից առանձնատունը մի քիչ երևաց, պարիսպը տենց սարսափելի չի։ Ու այն կողմի վրա շարունակվում ա թաղամասը, ես հետ գնա մեքենայի մոտ, փորձենք մեքենայով այն կողմերն էլ տեսնել մի հատ։ Բայց առանձնատները ոչը մի քիչ ավելի համեստ ա, ասենք են Բաբայան փողոցի նման չի, տռիվերի ալա պնդեղ ալիկի ասաց Զաքարյան իմիջելուց նախասեմ պատմաբանա, գիտեք երևի ամբողջ կյանքը հովանավանքում անցկացրը։ Հիշում եք հովանավանք գնացինք ընդեղ, հետաքիր լուսամուտ կար, էր շողքը ընգնում էր արևից ու բարձանում էր խաչի վրա, մարդու նման մարդ հիշացնող շողք էր լուսամուտից ընգնում գետնին, եթե չեք տեսե նայեք, խպեք հով հանավանք ու կբերի, լե դրոնով էլ մի քիչ նկարեցի այդ օրը, 1600 չեմ հիշում որ թվին ա Զաքարյա սարկավագը ծնվել։ Հիա, ես էլ սենց բենզին են վաճառում ա քաղաքում, աստորեն, հա, մի խոսքով 17-րդ դարում ա եղել։ Սենց գնանք, ընդեղ էլ կարծես թե տեղ կար մտնելու, երաժշտական դպրոց չհասած, այս աստեղ էլ կա տեղ, եկեք սենց մտնենք դուրս գանք էլ հերթով, հա, չէ, սա շատ փոքր տեղ էր, այստեղ կա էլ էր ոտով գնալ, սենց առանձնատան էր, ինձ համար անսպասելի, ճիշտ ասած, քանակերում այս քանակի ես եկա տոպիկ, այսօր կոմպլեքս ա ստեղ, լավ պտտվեմ դուրս գամ, հետաքրքիր ա շենքերը ստեղ, նայեք, աջից էլ ձախից էլ նույն տիպի շենքեր են ու հետևն էլ մեջքիս ուղղությամբ էլի նույնն էր, հլը փորձը դե գնալուց ասինքն տեսանք, ստեղ երկու առանձնատուն ա, ըստ երևույթին ինչ-որ շինարարական ֆիրմա ա կառուցել ա, հետո մի հատ վաճառել ա կարծում եմ,
Էլի դուս եկանք Զաքարիա Քանաքերցու փողոց։ Այն մեկ արդեն Բաբայան փողոցի առանձնատներից է, ինչ փողոցա չգիտեմ։ Ես երաշտական դպրոցը, մենք էլ այստեղից դուրս եկանք, Ծարավախտուրից որ եկանք։ Ես ուղղությամբ ռուսական եկեղեցին ա, բայց անցյալ անգամ այնքան դժվարություններով թույլ տվեցին մեջը նկարել, էլ չեմ մտնի։ Հետևի մեքենան սիգնալ տվեց, մի քիչ հետո կանգնեց ինքը։ Այ շրջադարձ չէ, ապգոն վազանց շարեց։ Հա, ստեղ խանութ կար, չէ, մարկետ, շուկա, եղել ենք խանութում։ Ես էլ ռուսական եկեղեցին, մի քիչ այն կողմ գնանք, հետո կպտտվենք, հետ կգանք, որտև եթե չեմ սխալվում, ընդեղ էլ կային առանձնատներ։ Մի անգամ ինչ-որ գործ արել ենք այդ կողմերը, իսկ այս, որ նոր եղանք, սրանք չհիշում ես։ Հա, մեկ էլ այն կողմը գային էր, հետաքրիա մնացել է էլի, թե փոխել են Ագատ առևտրի կենտրոն, ստեղ սենց մանրացան ինչ-որ խանութները, այս մեկն էր, հա, ոնց որ գային, տնաս մնացել է, թե անել են, ոնց որ մեքենաների քանակից ելնելով ինչ-որ մի բան կա։ Չէ, ես հացա բուլկեղեն աստեղ գրած, ես մեկը մտստեղ աստված գիտի, էլովոր ցուցանակ չկա ոչ մի։ Չէ, հաշկացա։ Այդ նորակառույցներն ինչ որ առանձնատները չերևացին, կավա շփոթելում, թե ավելի են կողմեր, դժվար, բայց լավ, չէ, գնանք լավի, համոզվեմ ու հետ շուր գանք։ Սիթիա, չէ, աչքի սպրծով, հետո ընդեղ նորակ, ասինքն սովետի վաղթվա շենքեր կսկսվեն, նենց որ ես իմ շրջադարձի հարցը լուծեմ, հա, էլ են սպրծով, սենց մի քիչ էլ գնանք, Թբիլիսյան խճուղի դուրս գանք, այդ մեզ պետք չի, եկեք ստեղ շրջադարձվեմ, ես քաղաքը երևաց ստեղից։ Դավիթ բեկ փողոցի վրա մի հատ մեծ գայի են սարքել, ըստ երևույթին կենտրոն ասրել են ընդեղ էլի, ստեղից ընդեղից հավաքել են, բայց մի հատ
կկանգնեմ տեղացիներին հարցնեմ, էլ չկա գային։ Ինչ հետաքրքիր երևում է քաղաքը։ Մյուս կողմից այսքան մեքենա շատ ինչի համար էր։ Լավ, ես ստեղ մի րոպե կանգնեմ։ Ես հետաքրքիր առանձնատունա չէ, Վարշավիրանոցով, այն էլ մուտքն է։ Շատ լավ մարդիկ էին, կանգնեցի, զրուցեցին քաղաքին, հին երևանցիներ էին երկուսն էլ, երրորդ մասում էին ապրում, Կաշվի գործարանում, սա ասեցին հացի գործարաններ են վախտել, իսկ գային, այն մյուսներ հիմա ասում է գայի չի, սա կենտրոնն է, որտեղ այդ կամերաները որ դրած են, հա, այս գրած է հացի գործարան, հա, այս էր, ճիշտ է, այս էր գային են, դռնից մտնում էինք, ասում է հիմա սա, դրա համար է երևի շատ մեքենաներ, հա, այդ նկարող կամերաների կենտրոնն է, այդտեղ են սաղնայում, այն շտրաֆերը, որ ուղարկում են, կարմիր լույսի տակ, որ անցնում եմ անընդհատ, եկեք այդ ժամանակ մի հատ էլ Քանաքեռի հայկական եկեղեցին գնանք, ես եղել եմ, բայց չէի հիշում իհարկե, որտեղ է, տղաները ինչքան կարացան այդ հեռավորությունից մանրամասն ինձ բացատրեցին, համենայն դեպս երաշտական դպրոցը անցնելու եմ, ես ճանապարհով արդեն գնացինք մի անգամ, ես էլ ռուսական այս կողմը, անհյուրընկալ ռուսական եկեղեցին, կանգնենք են չնկարեն ուղարկեն նրանց տակ հաց, ես ինչ է, չգիտեմ ես ինչ է, ես կողմերը մի տեղի միջալուց Ինտերպոլի շենքն էր, այսօր աշկաթով արեցի, այսա կհանդիպենք, այս որտեղից ես մուտք գործեցի, Քանաքեռ, այս ըստ երևույթին Ռուբոյի կառուցած շենքն է, Ռուբջան ողջույն, կոմենտ էր գրել Ռուբոն, ես էլ եմ Ռուբո, այնց հաճույքով հիշում եմ մեր անցկացրած երեկոն զրույցը, ես է Ինտերպոլը, հայր, մեկ ինչ լավ գեղեցիկ, ես էդ մի րոպե, ես երաշտական դպրոցը անցա, հա, պաստորը, կարող է եկեղեցին էլ անցա, հետ պետք է հարցնել, հա, ես ստեղ մտա, չէ, ոտքով համարձակ, ես ինչ է հուշարձանը, սա հաստատ նկարած կլնեմ վաղթին, չի գող ոտեի վաստողաց լնեմ, լավ կանգնենք, համես կիմանալ, նորից կնկարեմ, համել եկեղեցին կճշտենք, աշկիս անցել եմ, հա, ճիշտ տեղ եմ կանգնել պաստորեն, այնտեղ կգնանք իհարկե, հարցրեցի, ասեցին այն սվետաֆորից պետք է թեքվես եկեղեցու համար, ստեղ էլ սենց մատուրի նման բան է դրած, այս երկու մարդուն հարցրեցի, ասինքն մեկին հարցրեցի, մյուսը մոտեցավ այդ րոպեին, հիմա վիճում են, մեկը ասում է սա հարուստ մարդու գերեզման է եղել, մյուսը ասում է ստեղ Սուրբ ամենափրկիչ եկեղեցին է եղել, սենց մատուրը մնացել, թե մատուր են դրելի հիշատակ, չգիտեմ, մի խոսքով մինչ հիմա վիճում են, բայց ստեղ մի հատ գեղեցիկ պուլպուլակ է դրած, ուզում եմ ցույց տամ, լնայեք ինչ հետաքրքիր սարքած,
ինչ է գրած մեծ երջանկություն սիրել եւ լինել սիրված հետո քիրա Հրանայք ժուրնալ սենց է գալի Ապսոս երկուսն է գնացին, մի քիչ պուլպուլակից հարցնեինք ավելի հետաքրքիր էր Լավ, լավ, ես ինչ է գրած Մեքենայի միջից աղբ չթափել Սենց մոխանոդվաներ էլ են անում, հա? Հա, սենց Լավ տարածքը Ժողովուրդն էլ մոմ ավառում ընդեղ, հեսա կգնանք այն կողմը Այն է մոմերը ընդեղը նվառում Աստեղ գրած ա, հա, հենց այդ էր վեճը, մեկը ասում էր, ստեղ սենց ա գրած Պետևանի մահարձան Մինիստրների խորհրդի պատմության և կուլտուրայի հուշարձանների պահպանման մի խոսքով պահպանվում է պետության կողմից 1865 թիվ Հենա ռուսերեն էլ նադգրոբյե պետևանը պետևանը այդ մեծահարուստի անունն է փաստորեն բայց այն մարդը ինչ-որ մի տեղ ասում էր այն էլ է գրած Հա, ես սրա մասին էր ասում Դե ժողովուրդն արը Ստեղ գրած է Սուրբ ամենափրկիչ Հա, ու այդ մարդը երևի ենթադրել է, որ սա այդ եկեղեցին է, որը քանդվել է, թե այն խոսքով Հետաքրքիր է, այն աղջիկները ինչ գիտեն Հա, ես սենց է, հա, ես Մահաքանդակը Հա, լավ նա խաչը Այս հատուկ են հա սևացնում ոնց որ Այս մասը Բայց պետևանը ու այղե հետաքրքիր է որ Ուղղակի հարուստ թե Չէ, աղջիկներն էլ են գալիս են ստեղ, արինջից են գալի միջայլոց. Ասում է, ստեղը շատ ենք սիրում, ստեղ գալի մոմ ենք վառում. Ասեցին, ամենափրկիչ եկեղեցին ա եղել, ես էլ իրա խաչքարներն են մնացել. Բայց ես մահարձանը չէին էլ կարդացել, ես ցույց տվեցի զարմացած կարդացին. Մենց որ տենց տեղյակ աղջիկներ չէին, ոնց որ ինձ թված լավ Են դիմացի մայթն էլ պարզենք Իմիջալը շատ էլ համով ջուր էր սառը Ես էլ աղջիկներն են Ասեցի որ ընդեղ բա եկեղեցի կա ես Ասեցին վայ չգիտեինք Կգնանք հետո Այսօր ասին չենք կարա Այտենց Այստեղ աղբյուրը եղել, հա Մանկականի նման ինչում եք չէ աղբյուրները Այս էլ սենց նստատեղերը արած Հայրենական մեծ պատերազմի Երեպե մոտեցնեմ Են ինչ է գրած հայր Ռջղար
Եպեվ այս դուք տենում եք, չեմ կարում գտնեմ, հա այս ա։ Մեծ, հայրենական մեծ պատերազմ, ռչխա ռչխե, այդ ինչ կնշանակի, հատենանք տեղացիները գիտեն, այդ ինչ ա։ Չնայած ընդ է գրած ա, երևի որ նայեմ կհասկանամ։ Սենց հուշարձաններից երևում ա, չէ՞ որ կայացած երկիր ա եղել, որը քանդվել ա։ Ես էլ գրած ա, հայրենական մեծ պատերազմ, ռչխա ռչխե, հետաքրքիր ա։ Չէ, ոչ մի բացատրություն, ստեղ ուղղակի ազգանունները ընդ որում առանց ամսաթվի, տարեթվի, ուղղակի ազգանունները, երևի բոլոր քանաքերցիներն են։ Այից սկսում է հենա, Աբովյան, Աբովյան, Աբրահամյան, ու ես կողմը։ Ռչխա ռչխե, այսով են մերոնք կիմանան, այդ խոսքերը ինչ են նշանակում։ Ստեղ էլ սենց քանդվում ա, բայց նայեք պարիս պա, այս կողմը ու են կողմը, այդ ժամանակ միաթել ես, հետևի մասնել մտնենք ինչ ա, են պատնել ա իրանց գույներով, ընտեղ արդեն ինչ-որ մարդ ա ապրում, ոնց որ հա, այս կողմն էլ կան քանդակներ, հարթա քանդակներ, ես էլ պոպոկի ծառ, մեր խոսքով սենց։ Դեն կողմից դուրս գանք։ Լետ տղաներին հարցնում կարող է իմանան։ Բայց տանիքը նայեք, աշկիս նոր ա վերանորոգած։ Վերևն ա։ Հիսա մի հատ արդ բան ունենք, մենք կոլեգա ունենք, ես հուշարձանի մասնագետ։ Հա։ Հանները զարմաց են, ասում է, այսքան ժամանակ ստեղ ենք, չենք տեսել այդ գրածը։ Տեղեք կարող է նշանակում 1941-45։ Մի րոպե, 1900 Հա էլի, ՌՋԽ-ն կրկնվում ա, տես երկու անգամ, ան մեկն ա, ԵՆ էլ հինգն ա էլի, չէ ստացվում ա, ան մեկ, հա եթե ան ալնի մեկը, ինչ ջ, ենա, ՌՋԽ, դե ջ-ն ին ա, ռ-ն մեկն ա, հա ռ-ն մեկը չի լինում, ան ա մեկը, կարող ա ռ-ն նշանակում ա 1000, հա էլ, չէ ոնց որ դեթ արեթիվն ա, հա էլ, որտև առաջի 3 տարը կրկնվում ա, այսինքն 1900, 1904-ը կրկնվում ա մի խոսքով, այն ա փոխվում էլ է, դե ռն մեկ չի, երևի 1000 ա, ջն 900 ա, հա էլի, խն էլ 40 ա, լավ, սաղ իմացա, ինձ թվում էլ պատմաբանին առանձնապես կարիք չկա զանգ տալու, բայց որ զանգ տվեց, մի հատ սպասեմ, իմանամ,
ճիշտ էր միտքս թե սխալ պատասխանը ստացանք ուրեմն զանգարել էր ընկերոջը որը հուշարձանների եկեղեցիների պատմաբանն է մի խոսքով ասեց հենց այդ է նշանակում 1941 հետաքրքիր էր պաստորեն ռն 1000 է ջն 900 է խն ի՞նչ է 40 է ան 1 է յեն 5 է Մեծ խեն պծ գրը երևի որ մարդ հետաքրքրվի ես ի՞նչ է հա լավ գնանք եկեղեցի գնացինք Են մի տղայի անկեղծ զարմանքը դուրս եկավ Արա ասում ես քան տարի ստեղ եմ ասում ես չեմ նկատես ասած բան Так, հիմա է սվետաֆորից Թեքվենք, եթե Են աղջիկը ճիշտ ասեց, մի քիչ փոքր էր աղջիկը, չգիտեմ Ահա, ստեղից թեքվենք Այ, հարցնեմ ժողովրդին անունը, չէ, ոնց որ է սա Եկեղեցին ճիշտ եմ, չէ գնում Եկեղեցի Շնորհակալություն Ճիշտ եմ գնում Փողոցն էլ է, չէ, ըստ նեղության հին փողոց Հանգակատան գմբեթ երևաց Եկեղեցին երևաց, բայց ոնց գնանք մոտիկ Ստերո ես արդեն կոնդի նման այս մասերը Դե երևի սենց միակ Շատ է քիչ ընդունելի փողոցը սա է Այո Ես թարմ տես գունի Մոտերապես են հուշարձանի թվերին սարկած Բայց հայր, ես ոնց որ ես եկեղեցում չեմ եղել, ինչ որ ուրիշում եմ եղել Եա, դուրն էլ փագա Լավ էր Ստեղ երիտասարդ հանդիպեցի տեղացի, չէ դուք ստեղ եք ապրում Սուրբ Հակոբ եկեղեցին նա Սուրբ Հակոբ Վերջերս վերանորոգել է, բայց ինքը շատ ունի Ահա, տենց հիմնովի վերանորոգել են, հա, ոնց որ թե Իսկ այն կողմից կարող է ուրիշ մուտք կա, որտեղ ստեղ փակ է Հա, կարող է բացել, նի Գլխավոր մուտք են կողմից Եղա ջան, իսկ այն մեկը ինչ է, ինչ եկեղեցիա Էլի հին է, թե Շատ Եղա, շնորհակալություն շատ Որոր եկեղեցիների մասին ասեց շատ հին են, բայց չճշտեց, լեն կողմից մի հատ փորձենք Սուրբ Հակոբ Կարող է ես այն մեկում եմ եղել, չէ, բայց այս ճանապարհի ես մեկն էր Լավ, երևի այն կողմից եմ մտել ես Ես այն կողմից եկա, բա ոնց չնկատեցի ես մուտքը Այս է, իր հին մուտքն է թողել եմ սենց Ստեղ էլ սենց էլեգանտ Երկ ես կողմից բաց է, ես ես զարմաց է եկեղեցին փակ են էլ է ժամին
բայց այդպես փաստորեն լրիվ նորից կառուցած է։ Մենք սա է մնացել թինը, այս մուտքը։ Լինեք փայտը ոնց է այսքան մնացել մուտքը, հա՞, չէ՞ Երևան։ Այս լուրջ փողոց է քանաքեռում։ Երևի Զաքարիա քանաքեռցու փողոցին զուգա էր, հա՞։ Եթե ինձ կարելի է վստահելս ճանապարհների հարցում, մենք էլ ջուր խմենք, ոնց որ թե քանաքեռի ջուրը լավն է, հա՞։ Նույնիսկ երկու պուլպուլը կնայեք, մեկ, մենք էլ ընդեղ երկու։ Լավ որն է, հա՞, էր ընտիր։ Շուտ անից Երևանում սենց ջուր չէի խմել։ Սառը, համով, մի խոսքով քանաքեռ արժի գալ ջուր խմելու։ Այո, երիտասարդը սաղ ճիշտ էր, քանաքեռի Սուրբ Հակոբ, են արդեն չեմ տենում ինչ է գրած։ Հազար 695 թիվ։ Բայց այս էլեմենտները ոնց որ հին են։ Ահա, մաքրել են ուղղակի, քարը մաքրել են, հետաքրքիր է։ Մտանք Ձյասիկա Արքի վարձումս Աստծո և երկիր խաղաղություն։ Ես իմանում նորեն վերանորոգել նկարները, թե երևի նորեն արել, բայց հնով իհարկե։ Ռեստավրացիան էլ արա։ Շատ լավն են։ Պարզվեց, որ 1695 թիվը ստեղ այդքան ճիշտ չի գրած։ Այդ թվին վերակառուցվել է, իսկ ինքը եկեղեցին որ թվի է եղել, փաստորեն, չգիտեք։ 7-րդ դար, հա, այդ բաղակին մեծ տարբերություն է, սրանով ստացվում է 17-րդ դար, բայց եղել է 7-րդ դար, իսկ մի հատ էլ այդ վերևը կա Մարիամ Աստվածածին, որտեղ, հենց մի փոքր ոսենց բարձանք, հա, այն մի եկեղեցին, հա, հա, ամեն նույն տարիքին, էլի, հա, Են երիտասարդ ասես նա ոնց որ հիմա չի գործում, մենակ զինվորների համար է ինչ-որ։ Հա, հա, այսօր ես մենակ սրանով կեզրափակվեմ, հետո մի անգամ էլ նա կգնանք, բայց հետաքրքիր է, տենց իրար կողք երկու եկեղեցի է եղել։ Հա, այդ կամարից ես տեսա, որ հին է։ Հիմա կոնկրետ այս կամարը 7-րդ դարի է, հա, փաստորեն։ Ահա, բայց ինչի ոչ մի հատ ցուցանակ չեն թողել։ Հա, իսկ երբ են
վերանորոգել, ես տանում եմ լավ շատ վերանորոգած է։ Անցած տարի մենք բանով ավազով լվացեցին։ Ահա, ավազովը հաշկացա, հա։ Ավազով լվացեն, հետո գցում ջրով։ Իսկ այդ, որ դուք ասեցիք 92 թվին, այն վաղ հիմնովի են վերանորոգել, թե մենակ ներսը։ Չէ, չէ, ներս։ Մի րոպե, այս պատերը փաստորեն ոչինչ չի արվել, հա, այտենց կանգնած մնացել է 7-րդ, հա։ Չէ, 1695 թվից, սենց կանգնած է, հա։ Ուղղակի դուք ավազով վերանորոգ բան եք արել, մաքրել եք, հա։ Ես որտեվ տենում եմ հին են այս բաները հաստատ, բայց ինչ-որ շատ մաքուր են, հա, պարզ է։ Շնորհակալություն շատ, իսկ ներսը ինչ են արել, մի հատ չեք պատմի։ Այս շատ գեղեցիկ է այս սյուները։ Սովետի ժամանակ, սովետի ժամանակ, 1900-ական թվականին, երբ որ սովետից փլուզվեց, չէ, գաջել, սովետի ժամանակ էս գաջած, գաջած էր։ Հա, նայում եք, այն հին պատն է, իսկ սա նոր, նոր ադրիցով կան շարը, այտենց հասեմ։ Հա, հա, այդ գաջով սաղփչացրել են, հա։ Հա, նույն էս նկարները, հետո էս էլ էր գաջած, հա, նույն էս սրանք էին ռեստավրացիան։ Սա քերել են հին նկարները, թարմացրել են, թե։ Այո, այո, հա, տենց են արել։ Իսկ այդ պետությունն է արել։ Չէ, անհատ մարդիկ։ Անհատ մարդիկ, տեղացի, Կանաքերցի տղեկ, հա։ Ոչինչ, լավ ժողովուրդ ունեք։ Այս վիտրաժները այդ տղաներն են դրա այդ անհատ։ Որ վիտրաժները։ Այս ապակին էլի։ Հա, չէ, էսի մեր Քանաքերթի տույի ձեռքի բանը, մեր խաշքավորն է, որ անցած տարի այդ նույն որ ասացի, որ մահացել է։ Հա, հետո որ սկզբից, հա։ Էս իրանք են դրա։ Իսկ այս կլորները որտեղ ունեն։ Որը։ Սավետարանիշն են։ Մի րոպե։ Հա, էս, հա։ Հա, էս կլորները։ Էս էլ են այդ տղաները դրել։ Էս իմ Պարսկաստանում Պարսկահայ ժողովրդը, ժողովրդն են դրել։ Մաթեոս, Մարկոս, Լուկաս, մեկ էլ Հովհաննես Սավետարանիշն են։ Հա, այ հիմա նոր տեսա, լավ չէր երևում։ Հա։ Հա, էլի 4 հատ են։ Այո։ Ինչ ճիշտ ասած էս Սյուների վրայի նկարները շատ դուր եկավ։ Հա։ Շատ լավն է։ Սա ինչ-որ լուրջ նկարիչ էին հրավիրել, հա, որ արելա։ Չգիտեք։ Հա։ Եղավ ձեզ շատ շնորհակալություն։ Այս նկարները լավն են շատ։ Ապսոս։ Ավելի մանրամասն չի լինում հասկանալս նկարների պատմությունը։ Սուրբ Հակոբ, հա, կարող է ինտերնետում մի բան լինի։ Շատ բան է, բարձր ճաշակի գործ է, ըստ ինձ։ Ահա, այս փողոցն էլ կոչվում է Ֆանարջանի, հիշեք, չէ, բժիշկ կար։ Եկեղեցին իմիջալես բավականին հիմնովի էր վերանորոգած, որտև մի րոպե հատակնեցի ստամ ու գնանք։ Հատակը դե հատակից հասկանում եմ, որ ահագին մեծ գործ է արած։ Այս անեք մարմարը շարած լրիվ հատակը, մի խոսքով կեցես այդ տղաներին, ապսոս մեկը զոհվել է։ Չոր ասեց Քանաքերում հայտնի տենց բանը եղե 4 հոգի, մի խոսքով ես ծանը չէի այդ պատմությանը, կարողա դուք տեղը բերեք։ Գնացին քրեր, ինձ զանգ տվեցին, չնայած բակն էլ կուզենայի, դե լավ, ուշա պա եխլի։ Սուրիկ է գարի, Սուրիկ է գարի, ուղարգի, թող տենան Եվրոպա։ Սուրիկը որ մեկնա։ Ես մեկ, ես մեկ է։ Ես էլ Սուրիկը, հայր։ Ես մեկ, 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 ես մեկ
Ջերի մասին դուք պատմեք էլի, ինձ կարողա չհավատան։ Մեր ջուրը բուժականից է, ասեցիք, վերել եք։ Բուժական ծիրագած, ջարդի ծիրագած է ջուրը։ Բայց կոնկրետ այս մեկը բուժականն է, հաստատ։ Բուժական, հա։ Բուժական, հա։ Միքում խմեք, կասեք մի շուտկա հերի քա։ Լրիվ ճիշտ եք ասում, որտեվ ես մի ջուր միքում խմեցի ու ապշեցի։ Ամոչ աշխարհ ազի մեջ ջուր, ամոչ աշխարհ։ Բուժական, հա, այդ Թուրքերը դրանքեր մեզ ուզում են մորթի որ է ճերերը մնա իրաց։ Գնամ մի հատ էլ խմեմ, չէ։ Մինչև գնալս։ Արի, արի, իրար հետ խմենք։ Իրոք ինչ-որ ես խմեցի զգացի, որ ուրիշ պատմություն է ես։ Այդ բուժականը որտեղ է, տղեկ։ Արի, կասեմ, արի, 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 եկա, խոստացար, որ գամ ասես։ Որտեղ է բուժականը։ Դավիթաշենի մոտից։ Չէ, չէ, այսօր հաջով այդ մեզ Եղվարդ։ Հա։ Այն մասնակեր, ինքը տղայ է, ինքը շատ բացարձակ։ Այդ բուժականից դուք եք վերել, թե մինչև ձեզ էր վերած։ Նեղացրեցի հարցովս։ Ես այն դուրը իրան լավություն կարես մի հազար դրամ փոխած կեսան հազար դրամ կարող կխմի։ Հա։ Այս ոչ դեպի տղայ է։ Հա, դες ցաներ բանա, հա։ Դեպի տղայ է, ոչ։ Ճակատագիր է ցաներ։ Տղեկ, իսկ բոլոր բնակարաններում է այդ ջուրը, թե ինչ որ։ Բասիկ մի մասը գառնի է։ Հա։ Քառներ կա, բուժական կա։ Չէ, գնացի, ժամանակը սպառվեց։ Շնորհակալություն, շատ լավ մնաք։ Հաջան։ Որտե՞ղ ես։ Ես։ 50 տվից Երևանից համարա դուրս չեմ եկել։ Հա։ 1900։ Ես են Երևանցիները, որ մեզ լքել են, իրանք են նայում։ Հա։ Հիմա դուրս նայել եք, դասին։ Հա։ Ճիշտ է։ Գնացի, լավ մնաք։ Գնացինք։ Ճանապարհը հիշում ենք, չէ՞։ Որ իմացան Երևանից եմ էլ 1000 դրամ չուզեցի։ Չէ, կատակիր իհարկե։ Բայց այդ գյուղով ես անցել եմ, գիտեք, վիդեոներից մեջ պտի լինի բուժարան։ Դա Եղվարդն էլ անցնում էինք, եղել եմ մտեղ։ Աբովյանի տուն թանգարանում եղել ենք, ես կողմն էլ այդ չինական դպրոցն է։ Սայատնովա փողոցը, կենտրոն թաղապետարանը, Կարապի լիճը։ Ես հիմա սիզոնս պտի գնամ, ես էլ Տերյան փողոցն է։ Ուժեղ ենք միասին։ Հյուսիսային պողոտան կա, հիմա պրոբլեմս պաշտոցի վրա կանգնելու տեղ գտնելն է սիզնսի կողմերը, բայց այդ թող ձեզ չհուզի, մենք ես հարաժեշտ կտնելն է։ Լավ մնաք, Հայր ջան, ստեսնեմ ձեզ, միշտ առողջ և խաղաղությամբ մնաք։
Անցոր Սուրբ Հակոբ եկեղեցում գրած էր, չէ՞։ Ունենց ֆանտաստիկ հաջող կանգնեցի, որ չեմ կարա գլուխ չգովեմ, այ այնտեղ է, նայում եք, հլը կողքը մի հատ էլ տեղ կա, ես ի՞նչ ա պատահել Երևանին, այնտեղ շատրվաններն են, բայց հիշում եք, ես ավարտել եմ, այստեղ կհանդիպեմ, շուտ եմ եկել, որտեղ կայանը տեղը շատ արագ եղավ, Ալյասկան ա, եթե հիշում եք, այստեղ շատ հավանել էինք, դե վերջ։